Այսօր Հասան Ջեմալի լսումները, այսինքն նրա դասախոսությունը ավարտվեց դժգոհություններով, իշ ներ պատճառը կազմակերպչական ձեզ, թե այն, որ մենք դեռևս պատրաստ չենք լսել թուրք հրապարակախոսի, ազատ մտածողի, չգիտեմ, որն է խնդիրը։ Չէ, կարծում եմ, որ Դալիճը բավական զուսպ լսեց երկար ժամանակ։ Ուղղակի նաև բնական էր, որ կազմակերպիչներ պետք է նկատի ունենային, որ հարցեր տվողներ, ցանկացողներ շատ կլինեն և պետք է հատուկ ժամանակ տրամադրեն, որպեսզի այդ հարցերը տրվեն։ Դժգոհությունները ես կարծում եմ հիմնականում նրանից եղավ, որ մարդիկ չկարողացան հարցերը լիարժեք տալ, այսինքն ոչ մի հարցերության չհնչեց, բացի այդ Հասան Ջեմալը իր խոսքում նաև որոշ արտահայտություններ արեց, որոնք լրացիչ պարզաբանման կարիք կա ունեին, մասնավորապես եթե նկատեցիք իր խոսքում հայ վրիժառուներին, որոնք սպանել էին իր պապին, նա անվանեց հրոսակներ, թուրքերեն չեթե բառն ասեց, որ հայերեն թարգմանաբար հրոսակ է նշանակում, և այդ վրիժառուներից մեկի թոռն էլ հենց նստած էր դահլիճում, և երևի թե նա էլ որոշակի, ամենայն դեպս ասում էր, որ իր պապը հրոսակ չէ, այսինքն պետք է թույլ տային, որ լիներ մի փոքր հանրային, այսպես ասած, զրույց դահլիճի հետ, և դա կարծում եմ, թե այդպես լիներ, որևէ սկանդալային կամ այսպես ավելի էքստրեմալ վիճակ չէր ստեղծվի, երևի թե կազմակերպիչները պետք է դա նկատի ունենային։ Իսկ ինչ վերաբերում է մեր հասարակությանը, ապա կարծում եմ, որ հասարակությունը բավական պատրաստ է, բավական հանդուրժող է, բավական տոլերանտ է, և նույնիսկ ընթացքում ծափեր հնչեցին ուղղված ոչրագործի թոռանը, ամեն դեպքում զարգացում է հասարակական, այսպես զարգացում է և իր դրական բացասական կողմերն ունի։ Օրերս մի տեղեկություն տարածվեց այն մասին, որ հայ-ամերիկյան կազմակերպությունները որոշ թուրք մտավորականներ 2015 թվականի ապրիլի 24-ին հայությանը, հայ մտավորականներին և բոլոր ցանկացողներին հրավիրում են Թուրքիայում հիշատակելու այդ օրը, ու հստակ կարելի է խոսել այն մասին, որ այսօր թուրքական իշխանությունները փոքրինչ ավելի հանդուրժող են դարձել այս հարցի նկատմամբ, միգուցե սա աշխարհին ցույց տալու համար է արվում։ Դուք ինչպես եք գնահատում, սա ինչ դրսևորում է, ինչի մասին է խոսում։ Ընդհանրապես Թուրքիայում քաղաքացիական հասարակությունը և որոշակի թեմաներ, որոնք տաբու են համարվում, սկսել են վերջի շրջանում ավելի բացվել, և հասարակության մի փոքր մաս, ոչ մեծը, այդ թեմաների նկատմամբ ավելի հանդուրժող է, և դրա արդյունքն է, որ տարբեր, ուրեմն ապրիլի 24-ին տարբեր միջոցառումներ են լինում հիշատակման, տարբեր մարդիկ հանդես են գալիս հայտարարություններով, հոդվածներով, իսկ ինչ վերաբերում է այս ապրիլի 24-ին և հայերի հրավիրելուն, ապա այս ամենի մեջ բնականաբար կա նաև կազմակերպված կողմ, այսինքն թուրքական իշխանությունները փորձում են այս իրավիճակից իրենց ավելի շահեկան, ավելի ձեռնտու, ուրեմն այսպես զարգացումներ ստեղծել, ինչը բնական է այդ պետության համար, որը նաև ունի լուրջ խնդիր քարոշչական ասպարեզում, բայց կարծում եմ, որ մենք մեր ամենակարևոր խնդիրը այդ ամենը տարբերակելն է, այսինքն տարբերակել որն է թուրքական քարոշչություն և որն է իրականություն, ինչը բավական բարդ է, քանի որ դրանք շատ հաճախ իրար հետ այսպես զուգակցված են ներկայացնում։ Թուրքական իշխանությունից 2015-ին ընդառաջ մենք կարող ենք ակնկալել բավական բարդ և վտանգավոր, ուրեմն քայլեր և զարգացումներ, որոնք իմ կարծիքով այս պահին մշակվում են, այդ քայլերի մի մասը լինելու են բացահայտ, այդ քայլերի մի մասը լինելու են քողարկված և շատ հաճախ քողարկված պրոհայկական այսպես ակցիաների շղարշի ներքո, և որոնց միջոցով նաև փորձելու են մեր հասարակությանը որոշակի ուղերձներ հղել և մեր հասարակության մեջ որոշակի մտածողություն ստեղծել, ինչը այսինք բավական վտանգավոր, երբ որ հասարակությունը սկսի թուլացնել իր զգոնությունը և մտածել, որ Թուրքիայում էական փոփոխություններ են եղել և այլն։ Մենք ամենակարևորը, մենք չպետք է բավարարվենք զուտ բարոյական հարթությունում, զուտ ներողությամբ և զուտ, ասենք, Ջեմալ Փաշայի թոռան կողմից ցեղասպանություն բարի արտասանման։ Օրինակ հրեաները երբեք այդպես ջատագով չեն Հոլոկոստ բարի կիրառման, բայց հրեաների պարագայում ուրեմն փոխհատուցումը տեսնում ենք, որ տասնամյակներ շարունակ Գերմանիան վճարում է։ Մենք պետք է աշխատենք հենց իրավական հարթության վրա, այսինքն հարցը տեղափոխել իրավական հարթություն, ստանալ փոխհատուցում, իսկ նման միջոցառումները, նման ուրեմն քարոշչությունը բթացնում է մեր պահանջատիրությունը։